Եթե այս ամենը վերագրենք թափառող շներին, բնականաբար սուտ կլինի, սա շան արած գործ չէ, սա մարդկային անփույթ վերաբերմունք է, որը տեսնում ենք ինքներս։ Քաղաքի կենտրոնում լցված աղբ աղբամանի մոտակայքում։ Ի՞նչն է ստիպել մարդկանց աղբը թափել գետնին, քանի դեռ կա աղբամանը, և այն բնականաբար դատարկվում է ամեն անգամ։ Տեսարանը տհաճ է, քանի որ մեր մունիցիպալիտետի յուրաքանչյուր անկյունում տեղադրված են աղբամաններ, ու տարեց տարի շատանում են վերջիններիս թիվը, բայց այնուամենայնիվ մեր բնակիչները տոպրակով աղբը, ինչու չէ նաև շինարարական աղբը լցնում են ճամփեզրին, միայն տեսնեն, որ տարածքն ազատ է։ Այս տարածքը սեփական տարածք է, սեփականատեր ունի, ժողովուրդն է, մեր ժողովուրդն է, ես է բերել, լացել է, անդեր տիղ է։ Հիմի մենք է մաքրենք կը։ Ինչ ենք, որ ճամփին ենան գերտամ կոմունալը սախ կենի։ Թափածն է ժողովրդին, ամեն ինչն է վերցնեք է։ Որոշ է, սա խալվանք մոտեցանք այն պել տամ տանիք սախ տեր գալին, բայց ասման տեր չականի։ Հետո տերը գա, զաբորում քաշե բանենը մաքրենք։